Սիրելիներ, մենք Տերը մի օր մեզ կկանչի եւ մենք կկանգնենք իր առաջ։ Չտա Աստված, որ ուշացած զղջում ապրենք, որովհետև ապրել ենք մեր կարիքների, մեր հոգսերի, մեր հարազատների, մեր զավակների, մեր թոռնիկների հես ձև ու ոչ Աստծո արքայության։ Այնինչ կարայինք փրկենք։ Տեսել եք այդ «Список Шиндлера», այդ ֆիլմը, այդ անձնավորությունը մեծահարուստ, որ ամեն ինչ, ինչ որ ուներ, տալիս ա, որ հրեաներին փրկի մահապատժից։ Վերջում դառը, դառը զղջում ա։ Ինչի, որովհետև մի հատ մատանի էր մնացել իրան։ Եվ ինքը զղջում ա, ասում ա, ինչի ես հիմարություն արեցի, էս մատանիով կարայի մի քանի հոգի էլ փրկեի։ Հավատացեք, երբ որ մենք գնանք այնտեղ ու չփոխենք ստեղ մեր նպատակները, արժեքները, այնտեղ կրակից պրծած, փրկված մարդիկ կլինենք ուրիշ հասկացողությամբ եւ կմտածենք, ինչքան կարայի ուրախացնեի ես երկինքը։ Որովհետև այսպիսի ուրախություն ա լինում մի հոգու ապաշխարության դեպքում երկնքում Աստծո եւ հրեշտակների առաջ։